այն իրավիճակը, որ քրեակատվական հիմնարկներում Հայաստանում կա, համարյա, ես կրկնեմ, համարյա բացառում է բողոքարկումը, որովհետև ընդհանուր իրավիճակը քրեակատվական հիմնարկներում այնպիսին է, ներքին չգրված օրենքներով, որ քրեակատվական հիմնարկում տիրող իրավիճակի կամ քրեակատվական հիմնարկի վարչակազմի դեմ բողոքելը չի խրախուսվում, մեղմ ասենք, չի խրախուսվում։ Եվ այստեղ շատ ավելի կարևոր է, որ այնպիսի մթնոլորտ ստեղծվեր, այնտեղ իրավական այնպիսի մթնոլորտ ստեղծվեր, որ այդ ենթամշակույթը կոտրվեր։ Ես իմ փորձից եմ ասում ազատազրկվածների հետ հանդիպելուց, երբ որ հարցնում ես, որ տեսնում ես, թե ինչ իրավիճակ է ընդհանրապես, եւ պահման պայմանները, եւ նկարնալած կատվան վերաբերմունքը, որ հարցնում ես, բայց ինչի՞ ես բողոքում, երբ որ նրանք վստահում են, նախ չեն ասում ընդհանրապես, որ դժգոհություն ունեն, իսկ մի քիչ վստահելու դեպքում առանձին առանձնազրույցների ժամանակ ներկայացնում վիճակը, որ ընդհանրապես բողոքելը չի խրախուսվում, ինչպես ես ասացի։ Ես մի օրինակ բերեմ, հայտնի է նույնիսկ Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի զեկույցներում Հայաստանում բանտերի գերծա անհրաժեշտությունը, այսօր էլ եթե գնաք Նուբարաշինի որոշ խցեր մտնեք, կտեսնեք, որ 8 հոգու համար նախատեսված խցում ավելի մարդիկ են պահվում, մինչև 15 և երբեմն շատ ավելին։ Մեր խոսեք, ինչու չեմ բողոքում։ Ես գիտեմ, երբ որ հարցրեմ, իսկ ինչ չեք բողոքում առանձնազրույցի ժամանակ, շեշտում եմ առանձնազրույցի, ոչ թե ընդհանուր խցում, որովհետև ընդհանուր խցում, եթե դու ասես, նրանք ասեն, չէ, ամեն ինչ լավ է, որովհետև բողոք չունենք։ Առանձնազրույցի ժամանակ ասում են, եթե բողոքեմ, ես բանից պատճախեցի դուրս չեմ գա։ Սա է իրավիճակը, ոչ թե այդ բողոքարկման համակարգը բարելավելը, որովհետև եթե մարդն իմանա, որ իր բողոքը տեղ է հասնել և պատշաճ քննությունների լինել, և այդ ենթամշակույթը քրեական, եթե չվերացվեց, որքան ուզում ես փոփոխություններ արա, արդյունքի չես հասնի։ Այդ նույն բանտային ենթամշակույթի մեջ գոյություն ունի մի այսպիսի հարց, որը շատերը չեն հասկանում, չեն ըմբռնում, դա չգիտեմ, զուտ հայկական է, հայաստանյան է, թե ընդհանրապես խորհրդայինությունից ժառանգված տարբեր հանրապետությունների, դա որն է։ Ազատազրկվածը պետք է համակերպվի քրեակատվական հիմնարկում իրավիճակի հետ, այդ հիերարխիկ հարաբերությունների և այլնի հետ։ Լինում են դեպքեր, որ չեն համակերպվում, այո, լինում են, և նրանց համար գոյություն ունի առանձնացված տեղ, որը կոչվում է թռասների խուց, որոնք չեն համակերպվում, որոնք բանտային հիերարխիայի մեջ ամենացածր դիրքն են գրավում։ Ահա ձեզ օրինակ, և ավելին ասեմ ձեզ, եթե դուք զրուցեք բանտային այդ հասարակական մոնիտորինգային խմբի անդամների հետ, որոնք պարբերաբար այցելում են, ապա դուք կտեսնեք բողոքները ազատազրկվածների ինչի մասին են, բողոքները կամ իրենց քրեական գործի են վերաբերում, որը բոլորովին ինչի մտնում մոնիտորինգային խմբի գործառույթների մեջ, լիազորությունների մեջ, կամ բողոքում են բաղաժամկետ ազատման մեխանիզմներից։ Իդեպ ասեմ, որից բողոքում են նաև, որից դժգոհ են նաև բանտերի ադմինիստրացիան, միայն բողոքները դրանից են։ Իսկ երբ որ տեսնում ես, նորից կրկնեմ, բանտերի վիճակը, սնունդը, բուժ սպասարկում և այլ եվ են, ապա դա չի բողոքարկվում, կամ նույնիսկ բռնությունը նրանց նկատմամբ։ Մի այսպիսի խոսք կա, մի քանի տարբեր մտածողներ են այդ ասել, ասենք օրինակի համար կա Չերչիլի հայտնի խոսքը, որ ասում է, ցույց տվեք ինձ ձեր բանտերը եւ ես կասեմ, դուք ինչ հասարակությունում եք ապրում։ Կա նաեւ, եթե չեմ սխալվում, Ֆրեյդի խոսքը, որ ասում է, որ որևէ հասարակության մասին կարծիք իմանալու համար պետք է նայել 4 կառույցներ, ընտանիքի բանը, նահապետական լինելը, եկեղեցու պահպանողական լինելը, բանակի վիճակը և բանտերի վիճակը։ Այս տեսակետից, եթե մենք անդրադառնանք միայն ազատազրկման մեր վայրին, ապա ես կարող եմ ասել, որ չնայած Հայաստանը պարտավորություններ է վերցրել Եվրոպայի խորհրդի առջև, միավորված ազգերի կազմակերպության և այլն այլ միջազգային կառույցների առջև, բայց այս ոլորտը Հայաստանի իշխանությունների կողմից անտեսված է, և փաստորեն ես վստահաբար եմ ասում, երբ որ մարդը հայտնվում է այնտեղ, ապա դա անցնում է նա դժոխքի միջով, որովհետև ոչ պայմաններ են պայմաններ, ոչ է վերաբերմունքն է վերաբերմունք ազատազրկվածների նկատմամբ, նրանք ամենախոցելի խումբն են
մեր հասարակության մեջ եւ ցավոք սրտի մենք չունենք նաեւ հասարակական վերաբերմունք ազգազրկվածների նկատմամբ։ Ես ասեմ, որ բավականին զարմանալի է ինձ համար տարիներ առաջ մի իրավաբան բավականին ճանաչված, իրավապաշտպան նաև, որ այդ հարցերի շուրջն էին խոսում, նույնիսկ ասեմ, թե ինչ է, ես անազգանի չեմ տա, բայց Հայաստանի Հանրային Խորհրդի իրավաբան մարդու իրավունքների այդ ղեկավարը այդ բաժանմունքի, երբ որ զրուցում էինք, ասես, բայց չհասկացա, այդքան լավ պայմաններ, ի վերջո հանցագործներ եմ, ոնց կարող են այդպիսի լավ պայմաններ ունենալ, երբ որ խոսում է այդ մարդը, ինչ ասենք պետության մյուս ղեկավարներ և հասարակության որոշակի զանգվածի մասին, համակարգում կոռուպցիան ծաղկում է, ես կարող եմ ասել, և այդ հեռախոսները կոռուպցիայի հետևանք են, և որպեսի դրա դեմ պայքարել, ես չեմ կարծում, որ պետք է առաջին քայլը որպես ընդհանրապես իսկ ինչու թույլ չտալ բոլորին հեռախոս ունենալ, որովհետև լավագույն ձևը այդ ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարելու այսօր, կրկնեմ այսօր, այդ արգելանքը հանել հեռախոսներին, միևնույն է, եթե ազատ ազերկված իրավունք ունի օրենքով ինչ որ ժամեր հեռախոսով խոսելու, տեղի հեռախոսով խոսելու, ինչու թույլ չտան ընդհանրապես հեռախոս ունենալ և շփվել արտաքին աշխարհի հետ։ Ի վերջո շատ կարևոր է ազատ ազերկվածների համար արտաքին աշխարհի հետ շփվելը, այն մտայնությունը, որ կարող է ինչ-որ հանցագործությունների մասնակցել և այլևան, այստեղ շատ պարզ բան կա, որ կարող է նաև օրենքով անհրաժեշտության դեպքում նրանց խոսակցությունները կարող են ձայնագրվել, այսինքն այստեղ որևէ խնդիր չկա, և ես կարծում եմ, որ պետք է այդ արգելանքը հանվի հեռախոսներին, իսկ մնացած ամբողջ կոռուպցիա է։